Տիկին Ալավերդյան, առաջին անգամ չի, որ միջազգային կառույցների դեսպանատների մոտ իրականացվում են նմանաբովանդակ ակցիաներ, բայց մենք չենք տեսնում հասարակական լայն աջակցություն, չենք տեսնում նաև ընդդիմադիրների, որոնք դուք էլ գիտեք, ասենք պատերազմից հետո ասում էին փրկենք Արցախը, գործողություններ անենք, ձեզ նախ այս հանգամանքը չի զարմացնում։ Ինձ ոչ մի բան չի կարող զարմացնել, այս տարիների ընթացքում իմ աչքը այնքան բան է տեսել եւ այնքան բան է լսել։ Ինձ միակ բանը, որ ես զգացում ունեմ, պարտականություններս։ Ես պարտավոր եմ անել ավելին, քան արել եմ, եւ այն, որ դուք ասում եք, սա առաջի ակցիա չի, քիչ է եղել, այնպես չի եղել։ Ձևը չենք գտել, գործիքները չենք օգտագործել։ Ես դες պետք է որպես մասնագետ ասեմ, որ եղած շտեմարանից այդքան փնովում են միջազգային իրավունքը, 5%-ն էլ չենք օգտագործել։ Դա վերաբերվում է, ինչպես դուք ասեցիք, թե ընդդիմությանը Հայաստանի մեջ, թե կներեք Արցախի իշխանությանը։ Ես հստակեցնեմ այն պարզ գաղափարը, որ Արցախը ամբողջովին այնպիսի հիմքեր ունի օրինական կայացման, որ որևէ մեկը չի կարող ասել, որ նա ունի նախկին սովետական միության առնվազն տարածքում։ Ավելին, Եվրամիության Եվրոպարլամենտը ժամանակին գրել է հետևյալը, կա այդ որոշումը ամսաթվով, թե չեմ սխալվում, 2009 թվականի պարլամենտի գրված է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կայացել է նույն օրենքներով և իրավունքներով, ինչպես կայացել են նախկին սովետական բոլոր մնացած հանրապետությունները։ Դա կներեք գովասանք է նախկին հանրապետություններին, որովհետև իրոք Լեռնային Ղարաբաղի հանրապետության նման չի եղել։ Դուք կարող եք ինձ ասել, որ դուք լսել եք այդպիսի մոտեցում պաշտոնական մակարդակով։ Ոչ։ Հիմա Արցախի նախագահը նստածուց է հայտարարել, ասում է, դիմել եմ ծայրահեղ քայլի և նստածուց է։ Զարմանալի չի, որ Արցախի ստեղծված իրավիճակի պատասխանատուներից մեկը չի գիտակցել այսքան ժամանակ ինչ իրավիճակ է, և հիմա նոր ըստ երևույթին սեփական ժողովրդի կողքի նստելը դիտարկում է որպես ծայրահեղ քայլ։ Շնորհակալություն, դա ծայրահեղ քայլ չի, դա իր պարտականությունն է լինել ժողովրդի կողքին և այն հարցերը լուծել, որոնք ծագում են հենց Արցախում, այլ ոչ թե լսել կողքից, թե այն որոշ մեր իշխանավորները ինչ կասեն և ինչ խորհուրդ կտան։ Ինձ համար դա շատ պարզ է, և ես երբևիցե չեմ թաքցրել, որ ունեմ իմ մոտեցումները, ավելին կարողացել ենք մի խումբ գիտնականերով, որոնց մեջ ես ամենահամեստն եմ եղել, մենք գնացել ենք անցած տարի հոկտեմբերի սկզբին, հանդիպել ենք բոլոր առաջի դեմքերի հետ և նախկինների և գործողների, և այդ առումով մենք կարողացել ենք համոզել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը որպես չճանաչված, բայց կայացած պետություն, նա իրավունքներ ունի, որովհետև նա մասնակի, բայց միջազգային իրավական սուբյեկտություն ունի, և նա իրավունք ունի ոչ թե որոշ նամակներ տալ, որ քմծիծաղով տեղափոխ հանձնվեն մարդկանց, Արցախի Հանրապետության իշխանությունը պարտավոր է դիմել ուղղակի ամենատարբեր ատյաններին, սկսած ՄԱԿ-ից, վերջացրած եվրոպական այս կամ այն հարթակներից։ Չի արվել դա, ինչպես դուք ասեցիք, և այն, ինչ որ արվում է այսօր, դա ոչ թե ծայրահեղ գործողություն է, այլ դա այն անհրաժեշտն է, որով այդ անձը հստակեցնի, որ ինքը մնում է իր ժողովրդի կողքին։ Այն աղջիկներին դուրս է հանել Արցախ։ Ես դա կրկնում եմ, հիմա չեմ ուզում անձնավորեմ, ես ունեմ իմ մոտեցումը, ես փառք եմ տալիս բոլոր այն ընտանիքներին, ի դեպ և իմ եղբայրների ընտանիքները, որոնք մի քայլ անգամ չեն արել այդ տարիներին, ունենալով այդ հնարավորությունը և ունենալով այստեղ հնարավորությունը մնալու, նրանք մնացել են փառք ու պատիվ այդ մարդկանց, որովհետև իրենք այսօր չհասկացող անգամ հայերի և հայության պաշտպանում են այդ արժանապատվությունն ու պատիվը պարզապես պահում են, դա մեկ։ Երկրորդը, ես էլի պահանջատեր եմ, ինչպես ասեցի, Արցախի իշխանությունների հանդեպ։ Այդ նստածույցի մասնակցելը դա այն նվազագույնն է, ինչ կարող է անել, իսկ այն, ինչ պարտավոր են անել, ինչպես ասեցի, դա դիմել
ամենատարբեր ասիաններին, դիմել սփյուռքի ունակ ուժերին, որ նրանք աշխատեն այդ բոլոր այն իրենց կառավարությունների հետ, կարողանան ոչ թե ասեն, բա ինչ անենք, Հայաստանի իշխանությունը ճանաչել է, գլուխը պատովն է տվել, նա կարող է ճանաչել, եւ ինչ։ Ինչու չեն գնում Հայաստանի իշխանություններին պահանջ չի ներկայացվում։ Ինչպես? Հայաստանի իշխանություններից ինչու կոնկրետ պահանջներ չի հնչեցում, ինչպիսի այսպիսի ակցիաներ ինչի չի իրականացում, օրինակ կառավարական ամառանոցի մոտ, բանի։ Խնդրեմ, Հայաստանում ապրում է 3 միլիոն մոտավորապես բնակիչներ, ուր են, որ այդ պահանջատիրությունը, խոսքը չի գնում Արցախի հարցի մասին, խոսքը գնում է հայկական հարցի մասին եւ Հայաստանի մասին, ուր են այդ 3 միլիոնից այդ ունակ ուժերը, ուր են, ինչի ենք մենք ուզում, որ արցախցիները աշխատեն եւ Հայաստանում բնակվող քաղաքացիների եւ իրանց տեղ, ես ճիշտ եմ համարում այս ակցիաները ինչու, որովհետեւ Հայաստանից պահանջելու այլևս իրենք բան չունեն, իրենք արդեն գիտեն, դա շատ համեստ ուժեր է, որ ճնշում գործեն, մասնավորապես կամ իշխանությունը փոխելու, կամ իշխանության քաղաքականությունը փոխելու, ինչին ես կողմ եմ։ Այսինքն, նրանք ասում են հետևյալը, մենք համաձայն չենք, որ եթե Հայաստանի օրվա իշխանությունը ուրիշ մոտեցում անի, մենք համաձայն չենք, որ միջազգային հանրությունը դա հիմք ընդունի եւ ինքն էլ համաձայնի, բա ուր մնաց բուն սուբյեկտը, կոնֆլիկտի սուբյեկտը ուր մնաց, Արցախն է, ինչու չեք լսում Արցախի ձայնը, դրա համար ես շատ եմ կարևորում, որ այսպիսի ակցիաներով, ինչպես դուք ասեցիք բազմաթիվ, փորձում են ճշմարտությունը հասցնել այն ուղակներին, որոնք դեռ չեն ասել, այն պիղծ հայտարարություններով հանդես չեն եկել, որով հանդես է եկել Հայաստանի գործող վարչակազմը, դա մենք պետք է հստակեցնենք, որ չկա որևէ բան ավելորդ, կա պակաս, այդ պակասը լրացնելու համար ձեր խոսքն եմ բերում, ուր է ընդդիմությունը, ուր են այն հասարակական շարժումները, ես գիտեմ մի քանիսը, որոնք ոտի վրա են, դա այդ միաբանությունն է, որ հայակվե է անում, դա միասինն է, մի 20-ից ավել կազմակերպություններն են, որը շատ համեստ, բայց էլի ակցիաներ են անում, դա մի նոր տատին տերա այդպիսի շարժում կա, եւ ես ողջունում եմ լրագրողների միության այն ակցիան, որը իրենք սկսել են մեր Վեհապարի եւ Սուրբ Աթոր Էջմիածնի հետ միասին, որով որ հստակեցնեն, այսօրվա վարչակազմը չի արտահայտում Հայաստանի ժողովրդի կարծիքը, անգամ եթե մենք տեսնում ենք, որ դրանք բազմաշատ չեն, մենք հստակեցնենք, այնքան են, ինչքան ողջ են, ինչքան սթափ են, մնասածները թմրի մեջ են, հիմա ամեն մեկս պատասխանատվություն է կրում իր կյանքում, թե հասարակության, թե Աստու առջև, եւ ես հստակեցնեմ, ուզում է 3 մարդ լինի, ես գալու եմ այդտեղ, ինչու, Աստված անողին է պարտական, չանողը տանուլ տված է, անողը միշտ ստեղծում է հող հաղթանակի համար։